Մեծարգո փոխոսնա կարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես կուզենամ այս բարձր ամբիոնից ասել, որ Գեղարքունիքի մարզում այս համաձայնագրի տրված գումարի շրջանակներում կառուցվելու է 3 դպրոց, և նաև կուզեմ ասել, որ երբ 2018 թվականին ես Գեղարքունիքում փոխմարզպետ էի, ես ծրագիրը դրանից առաջ էլ կար, բայց այդ ժամանակ ինչն էր խնդիրը, որ ես ծրագրով դպրոցաշինությունը չէր սկսվում, որովհետև այն ժամանակ կազմակերպությունները շինարարական չէին պահում անվտանգության կանոնները, և երբ փնտրում էինք, որ գտնեինք ինչ-որ շինարարական կազմակերպություն, ով կպահպանի անվտանգության կանոնները, գալիս էին մեր մոտ և ասում էին, եղբա՝ այդ դե բան արա, մենք այդ հարցը կլուծենք, և այդպես այս ծրագիրը ձգձգվեց, հիմա Աստուն փառք մեր 300 դպրոցների մեջ մտնում են նաև Գեղարքունիքի մարզի 3 դպրոցները, և ուզում եմ Գեղարքունիքի մարզի բնակության շնորհավորել, և այո, մենք դպրոցներ կառուցելու ենք, կառուցում ենք և կառուցել ենք, և կուզենամ ասել, որ նաև բացի այս ծրագրից մենք դպրոցներ կառուցում ենք Վարդենիսի տարածաշրջանում, որ միշտ արծարծում են, թե իբրև ես ինչը փակին, դե գիտեք, ես ինչը տալիս են ես կոմենքոմ, ես ուզում եմ ասել, որ մենք ենտեղ դպրոց ենք սարքում, մենք ենտեղ գումար ենք տրամադրում, որ մարդիկ բնակարաններ սարքեն։ Շնորհակալություն։